Դպրոցական տարիներին Վարդան Աջեմյանի հետ հանդիպումը փոխեց նրա կյանքի ճանապարհը։ Լենինականի թատրոնում կերտեց Գիգորի, Միտկայի ու Պատանի Մայակովսկու կերպարներն ու դարձավ ճանաչելի։ Բեմադրիչ դերասան, դրամատուրգ ԽԽՍՀ և ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Հրաչի Աղափլանյան։ Ծնվել է Լոռու մարզի Գյարգյար գյուղում, խորհրդային բանակում ծառայելու տարիներին մասնակցել է նաև երկրորդ աշխարհամարտին։ Բանակից առաջ և հետո ապրեց ստեղծագործելով, 50-ականների սկզբին վերապատրաստվեց Մոսկվայի գեղարվեստական թատրոնում։ Վերադարձավ ու կարիերան շարունակեց Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնում, գլխավոր ռեժիսոր էր, հենց այդ թատրոնում էլ մարմնավորեց 60-ից ավելի կերպարներ։ 1965-ից Հայաստանի Թատերական Գործիչների Միության վարչության նախագահն էր։ Եվ հենց այդ տարի էլ հիմնեց Երևանի դրամատիկական թատրոնը, որն այժմ կրում է իր անունը։ Անխոնջ մշակ էր Հրաչիկը, անհոգնում, անդադրում մրջունի նման ու մրջունի նման իրենից 10 անգամ ծանր բեռի տակ էր մտնում ու տանում, տանում։ Անհամար ծրագրեր, հախուռն եռանդ, թատրոնում ծնված, թատրոնով ապրող, թատրոնաստեղծ։ Աղափլանյանական էներգիան թատրոնի բեմում է մինչև այսօր, նրա անվան թատրոնում բոլորն են միակարծիք։ Նա հայ թատրոնում վերահաստատել է Եվգենի Վախթանգովի գեղագիտական սկզբունքները, նրա օրոք ռեալիզմը զիջեց դիրքերը։ Թատերագետների կարծիքով Աղափլանյանը կարողացել է համատեղել հայ ռեժիսորական արվեստի երեքն ու այսօրը, թատրոն բերելով գեղարվեստական մտածողության իր տեսակը։ Քո ստեղծագործությունները զարմացնում էին ու զայրացնում, հիացնում էին ու վրդովում, բայց երբեք անտարբեր չէին թողնում, որովհետև դու ինքդ անտարբեր չէիր կյանքի, թատրոնի, քո գործի ու մեր ընդհանուր հոգսերի նկատմամբ։ Հրաչի Աղափլանյանը մեծ ավան թողնելով հայ բեմին մահացավ 1988 թվականին, նրա աճյունն ամփոփեցին Կոմիտասի անվան պանթեոնում։ Հայաստանը մնաց առանց Աղափլանյանի, ավարտվեց մի ամբողջ թատերական ժամանակաշրջան։